Հարգելի դատարան, ես գտնում եմ, որ իմ փետրվարի 23-ին դատական ինստիտուտի մասնակցելը եղել է հարգելի։ Խնդրանքս չի եղել ինքնանպատակ։ Ուստի գտնում եմ, որ իմ վարկագիծը դրսևորած փետրվարի 23-ին եղել է պատշաճ։ Բացահայտ խնդրում եմ հետ այսու, բացառել որևէ դատավարության մասնակցի կողմից իմ վարկագծի վերաբերյալ տալ այնպիսի գնահատականներ, որոնք դատավարությունից ուղղակի դուրս են։ Դատարան արձանագրում է, որ որևէ ողջանակ պատճառը մանկության պաշտպանի կողմից չի ներկայացվել դատական ինստիտուտի վերականգնիչ դատարանում հետաձգելուց հետո, սույն դատական ինստիտուտին չէ ներկայանալու վերաբերյալ, հաշվի առնելով, որ վերջինս տեղեկացված է եղել, որ հայտարարվել է ընդմիջում և բոլոր դատավարության մասնակիցները ներկայացան։ Հետևաբար դատարան արձանագրում է, որ Էրիկ Ալեքսանյանի կողմից թույլ է տրվել իր դատավարական պարտականության չարամիտ չկատարումը, ինչը դրսևորվել է սույն թվականի փետրվարի 23-ին դատական ինստիտուտին առանց հարգելի պատճառի չներկայանալու։